Ողջունում եմ իմ սիրելի հայրենակիցներին։ Ես Էստելա Բաբոյանն եմ, սովորում եմ Ախալցիխեի համալսարանում։ Ես այսօր ուզում եմ ձեզ խնդրել, որպեսզի ձեր ներդրումը կատարեք Ամերիկայում իրականացվող դրամահավաքին։ Ես ապրում եմ Ախալցիխեում, որտեղ մեր հայ երիտասարդների համար արդեն մեծ խնդիր է դարել այն վայրերի գոյություն չունենալը, որտեղ կարելի անցկացնել ազատ ժամանակ։ Օրինակ, դասերից հետո մենք ոչ մի տեղ չունենք գնալու, և մեզ այդ փաստը շատ անհանգստացնում։ Այս դրամահավաքի իմաստը, նպատակը հենց այն է, որ մենք մեր ուժերով բոլորս միասին հավաքենք մեծ գումար և մեր ներդրումը կատարենք Ախալցիխեին օգնությամբ, որպեսզի այստեղ ստեղծվի երիտասարդական կենտրոն, որտեղ կարողանանք մենք մեր տեղը գտնել ու ազատ ժամանակ անցկացնել։ Ու հուսով եմ, այս դրամահավաքի միջոցով մենք կկարողանանք Ախալցիխեում այնպիսի կենտրոն, այնպիսի ժամանցի վայրեր ստեղծել, որ այլևս մեր երիտասարդները չեն սկսի բողոքել ու ասել, որ չկա այնպիսի տեղ, որպեսզի գնանք և լիցքաթափվենք։ Շնորհակալություն ձեզ աջակցության համար։ Հարց ձեզ, ես Ամալիա Թամամյանն եմ, ինչպես գիտեք, ապրում եմ Ախալցիխեում և ուզում եմ կոչանել իմ հայրենակիցներին, որպեսի բոլորը, ինչպես գիտենք, տեղի է ունենալու հունիսի 2-ի դրամահավաք, որպեսի մեր հայրենակիցները իրենց ներդրումը կատարեն և ի վերջո մենք ունենանք այն, ինչ երազում են բոլոր երիտասարդները, որովհետև մեր քաղաքում չկան այնպիսի կենտրոններ, որպեսի երիտասարդները ազատ ժամանակ անցկացնեն այնտեղ։ Ես ուսանող եմ և դրա պակասությունը զգում եմ, և ուզում եմ ի վերջո ակտիվ սպորտով զբաղվել, իսկ մշակույթը մեզ մոտ կպահի մեր արմատներին։ Բարև ձեզ, Արտ երկրում բնակվող մեր հայրենակիցներ, ես Մարիա Սարգսյանն եմ, ապրում եմ Ախալցիխա քաղաքում, սովորում եմ համալսարանում և շատ ուրախ եմ, որ Ամերիկայում կազմակերպվում է դրամահավաք և բոլորիդ խնդրում եմ, որ մասնակցեք այդ դրամահավաքին, որովհետև Ախալցիխայում ապրում են շատ հայեր և մեզ համար չկա մի այնպիսի տեղ, որտեղ մենք կարող ենք դասերից հետո կամ ազատ ժամանակ գնալ և ինչ սպորտով կամ ինչ-որ մի ուրիշ բանով զբաղվելու։ Օրինակ, շատ լավ կլինի, եթե Ախալցիխա քաղաքում ստեղծվի բոլինգ, լողավազան և կինոթատրոն և այլ օգտակար զվարճանքի կենտրոններ, որտեղ մենք կհամատեղենք օգտակարը և զվարճանքը։ Այդ իսկ պատճառով ուզում եմ, որ մասնակցեք այդ դրամահավաքին, որը կօգնի, որ Ախալցիխայում բացվի մարզամշակութային կենտրոն։ Նախապես շնորհակալ ենք, որ նման դրամահավաք կա և հուսով եմ բոլորը կմասնակցեք և նախապես շնորհակալություն։ Ողջույն իմ սիրելի հայրենակիցներ, ես Սիանա Դանելյանն եմ, Ցամցխեթ Ջավախքի պետական համալսարանի ուսանողուհի։ Կոչ եմ անում բոլոր հայրենակիցներիս մասնակցել թելեթոն դրամահավաքին և հայաբնակ Ախալցիխա քաղաքում բացել մարզամշակութային կենտրոն, որը շատ մեծ դեր կխաղա բոլոր երիտասարդների համար։ Մեզ համար շատ կարևոր է հայապահպանությունը Ջավախքում։ Այդ իսկ պատճառով մարզամշակութային կենտրոնի ստեղծումը իր մեջ կունենա մեծ բաղադրիչ։ Նախապես շնորհակալություն բոլոր բարերարներին և կազմակերպիչներին։ Բարև ձեզ, իմ սիրելի հայրենակիցներ, ես Աղվան Բեգրակյանը, Ցամցխեթ Ջավախքի պետական համալսարանի ուսանող եմ, ապրում եմ Ախալցիխեում և կոչ եմ անում մեր հայրենակիցներին, որ մասնակցեն թելեթոն դրամահավաքին։ Շատ ուրախ կեղնենք, որ ձեր օգնությամբ կառուցվի մարզամշակութային կենտրոն, որտեղ մենք շատ հետաքրքիր և օգտակար ժամանցի վայր կունենանք։ Նախապես շնորհակալ ենք և կոչ ենք անում ակտիվ մասնակցեք։ Ողջունում եմ բոլորին, ես Ցամցխեթ Ջավախքի պետական համալսարանի ուսանող եմ Ախալցիխայից։ Միանշանակ դրական եմ վերաբերում այն փաստին, որ մեր հայրենակիցները նոր նախաձեռնություն ունեն և ուզում են մարզամշակութային կենտրոն ստեղծել մեր քաղաքում։ Ես լինելով երիտասարդ կցանկանայի նշել, որ երիտասարդների համար բազմաթիվ խնդիրներ կան և ողջունելի է նման մարզամշակութային կենտրոնի ստեղծումը, ինչը կնպաստի երիտասարդության զբաղվածության աճին և քիչ թե շատ նրանք սպորտով կզբաղվեն և փողոցներում թափառելու փոխարեն իրենց ժամանակը կծախսեն առողջ ապրելակերպի վրա։ Կոչ եմ անում բոլորին միանալ այս դրամահավաքին, քանի որ այս դրամահավաքը շատ կարևոր է ջավախահայության պահպանման համար և մենք հույս ունենք, որ մեր հայրենակիցները ակտիվ մասնակցություն կունենան այս դրամահավաքին։
Մարզամշակութային կենտրոնը, ինչպես գիտեք, մարզական առումից բացի իր մեջ կներառի մշակութային բաղադրիչ, ինչը շատ կարևոր է, բացի առողջապահպանակերպից, նաև մենք սերտ կմնանք մեր մշակույթի հետ, որն էլ իր հերթին շատ կարևոր գործոն է հայության պահպանման համար։ Տեղյակ ենք, որ մարզական և մշակութային բաղադրիչից բացի այս կենտրոնում կլինի երիտասարդական խմբակ, ինչի շնորհիվ մեր երիտասարդները ակտիվորեն են կներգրավեն քաղաքի հասարակական կյանքում։ Բարև ձեզ, ձեզ միանում եմ Ախալցխայից, ես Սյուրշու Անտոնյանն եմ, ով աշխատում է Ախալցխի վրացական տեղական հեռուստաընկերությունում։ Կոչ ենք անում ձեզ բոլորիդ մեր հայրենակիցներ միանալ դրամահավաքին, ձեր ներդրումը ունենալ Ախալցխիում մարզամշակութային կենտրոնի բարձման գործում և օգնել ի վերջո Ախալցխայի երիտասարդներին գտնել իրենց ժամանցի վայրը, լինել ակտիվ երիտասարդներ, մեր նպատակը ի վերջո հենց այս է։